Շատ ծանր զգացմունքներով դուրս եկա դալիճից։ Սա է մեր իրականությունը եւ շատ անգամ մենք ուղղակի այս իրականության մեջ չենք նկատում այն ամենակարևորը, ամենացավալին։ Բայց փառք Աստծո, Վրույրի պես տղաները կարողանում են անձնազոհ գնալ ամենաթեժ կետերը եւ լուսաբանել այն իրողությունը, որը բոլորիս կենսագրության հետ է կապված։ Ես ողջունում եմ այս աշխատանքը, Վրույրի եւ անձնակազմի անձնազոհ աշխատանքը։ Այսօր բոլորս զինվոր ենք, ամեն մեկս մեր տեղում։ Մենք պետք է չմոռանանք դրա մասին։ Իհարկե կյանքը իրան նանում, ուզում ես ուրախանաս, ուզում ես, բայց երբ որ մեզ համեմատում ենք այդ երեխաների կենսագրության հետ, ուղղակի համաչում ենք, անկեղծ ասած։